Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանը ներկայացնում օրենսդրական փաթեթ, որով առաջարկվում է համայնքային ոստիկանության շրջանակներում իրականացնել տարբեր փոփոխություններ, որոնք կօժանդակեն այս ծառայությունն ավելի արդյունավետ իրականացնելուն։ Նշեմ, որ ոստիկանության բարեփոխումների շրջանակներում պատկերացնում ենք ոստիկանություն ունենալ 4 հենասյունային ուղություններով, որոնցից են քրեական ոստիկանությունը, բարեկային ծառայությունը, ոստիկանական գվարդիան և վերջին ուղությունը, հիմնական նաև համայնքային ոստիկանությունն է, և ըստ այդմ հայեցակարգային որոշ փոփոխություններ ենք առաջարկում ունենալ նաև այս բնագավառում, որպեսզի այն առաջնային օղակը, որը տարածքներում շատ ավելի, այսպես ասեմ, ինֆորմացված է համայնքում իրականացվող տարբեր միջոցառումներին կամ իրավիճակներին, կարողանա շատ ավելի արդյունավետ արձագանքել տվյալ իրավիճակներին և ապահովել նաև փոխհամագործակցություն ոստիկանության մյուս ուղությունների հետ։ Ըստ այդմ պատկերացրել ենք, որ տարածքներում համայնքային ոստիկանություն կլինի շատ ավելի ունիվերսալ, իրականացնելով թե այս պայդրությամբ համայնքային ոստիկանության առջև դրված խնդիրների իրականացումը, թե զբաղվելով նաև անչափահասների և ընտանեկան բռնության ըստեղության գործերով։ Բացի այդ, առաջարկվում է նաև սահմանել, որ համայնքային ոստիկանները նաև կիրականացնեն ոչ մեծ և միջին ծանրություններով օպերատիվ հետախուզական աշխատանք։ Սա բնականաբար կիրականացնենք ենթաունես դրական դաշտի մակարդակում, որովհետև ոստիկանությունը այսօր էլ օպերատիվ աշխատանքով բնականաբար զբաղվում է։ Մասնավորեցներով կցանկանայի 1-2 փոփոխություններ հատկապես ընդգծել կապված բռնության ենթարկված երեխաների պաշտպանությանը միտված օրենսդրական կառուցակարգեր նախատեսելուն։ Փաթեթում ընդգրկված է նաև երեխայի իրավունքների մասին օրենքում լրացում կատարելու մասին նախագիծ, որով առաջարկվում է կառավարության կողմից սահմանել բռնության ենթարկված երեխայի պաշտպանության կամ աջակցության տրամադրման նպատակով համապատասխան մարմիներ ուղղորդման կարգը, բռնության ենթարկված երեխային տրամադրվող աջակցության ձևերը և տրամադրման կարգը, որը կսահմանի ըստ էության արդեն կառավարության կողմից, և որոշ փոփոխություններ են առաջարկվում համահունչ նաև ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության և ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում, որոնք ըստ էության միտված են ապահովելու օրենսդրական նախադրյալները այս փոփոխությունների։ Հակիրճ թերևս այսքանը հարգելի գործընկերներ, պարզապես կցանկանայի նաև ընդգծել, որ սրանք այն փոքր օրենսդրական նախադրյալներն են, որոնք մեզ կօժանդակեն հետագայում արդեն ենթաօրենսդրական դաշտում ավելի ընդգրկուն անդրադառնալ համայնքային ոստիկանության աշխատանքին և ապահովել ին կողմից մատնշած ամբողջ ֆունկցիոնալ բազայի տրամադրումը համայնքային ոստիկանությանը։ Բնականաբար, բացի օրենսդրական փոփոխություններից, սրան զուգահեռ կլինեն նաև վերապատրաստում մեր ամբողջ անձնակազմի համար, կլինեն նաև որոշակի օպտիմալացումներ այս տեսանկյունից, որովհետև այսօր ունենք բավական մեծ թվով համայնքային ոստիկանության ծառայողներ և պետք է հաշվի առնել արդի ժամանակահատվածում նրանց տրամադրվող ֆունկցիոնալ բազան և դրան համահունչ նաև հասկանալ հաստիքային միավորները։ Եվ բացի սրանից, նաև շատ կարևոր է նյութատեխնիկական համալրվածությունը համայնքային ոստիկանության ևս, որովհետև, ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, համայնքային ոստիկանությունը թերևս այն ծառայություններից է, որը ամենաշատ ինֆորմացվածն է ոստիկանության համակարգում և հետևապես տվյալների փոխանակությունը նույն բարեկային ծառայության հետ կամ օպերատիվ կառավարման կենտրոնի կամ մյուս ստորաբաժանումների հետ պետք է շատ ներդաշնակ լինի և շատ համահունչ լինի իրենց ֆունկցիաների իրականացմանը։ Օրենսդրական փաթեթով, հարգելի գործընկերներ, որպես ընդհանուր ուժի մեջ մտնելու ժամկետ առաջարկվել է 22 թվականի հուլիսի 1-ը նախատեսել, բայց առաջին երկրորդ ընթերցման ռեժիմում կարծում եմ կանրադառնանք այս հարցերին ևս, և թույլ տվեք հակիրճ անդրադառնալ նաև գլխադասային հանձնաժողովում մեր ունեցած քննարկմանը, շնորհակալություն նաև հանձնաժողովին արդյունավետ քննարկման համար, առաջարկներ ստացել ենք պարոն Գաբրելյանից, որոնք առաջին երկրորդ ընթերցման ռեժիմում անպայման կդիտարկենք, պարոն Գաբրելյան, և ասել եմ ավելին արդեն աշխատանքային տարբերակով իրացված ունենք տեքստը, առաջին երկրորդ ընթերցման ռեժիմում արդեն միասին կաշխատենք, եթե լինեն այլ առաջարկներ, պատրաստենք նաև դիտարկել դրանք։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ։ Հարցերի համար հերթագրում։